Constitution das Richard, Pascal Godard. Յուրաքանչյուր պատանի և երիտասարդ երաժշտի երազանքն է հմտանալ, ձեռք բերել մասնագիտական նորանոր գիտելիքներ ու շրջապատված լինել պրոֆեսիոնալ մասնագետներով։ Հենց այս նպատակով էլ մեկնարկ տաղանդի զարգացման նպատակային ծրագիրը Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ շարունակում է իրականացնել վարպետության դասերի շարքը, մեծ հնարավորություն տալով շնորհալի հայ երիտասարդներին հմտացնելու իրենց գիտելիքները։ Իր մասնագիտական կարողություններով, վարպետությամբ ու յուրահատուկ մոտեցմամբ տաղանդավոր երեխաների հետ աշխատեց արտերկրից հրավիրված դաշնակահար Պասկալ Գոդարը։ Պասկալ Գոդար Ֆրանսիացի դաշնակահար, մանկավար, պրոֆեսոր, աշխարհահռչակ դաշնակահարը բազում միջազգային մրցույթների հաղթողը։ Մասնակցել է բազմաթիվ անվանի փառատոնների։ Արժանացել է Մարիա Կալլասի Գրանպրիին։ Նվագում է բազում անվանի և մեծ բեմերում ու հռչակավոր նվագախմբերում հայտնի երաժիշտների հետ։ Պասկալ Գոդարը դասավանդում և վարպետության դասեր է տալիս աշխարհի տարբեր երկրներում։ Ունեցանք ևս մեկ հիանալի վարպետաց դաս մեկնակի շրջանակներում։ Facebook-ի մեկնարկ ծրագրի էջից իմացա, որ Հայաստանի գալու Լոզանի կոնսերվատորիայի պրոֆեսոր Պասկալ Գոդարը։ Որոշեցի մասնակցեմ Պասկալ Գոդարի վարպետաց դասին, շատ նոր բաներ իմացա։ Ունեցան հրաշալի և շատ օգտակար վարպետության դաս։ Как можно это минуть? Գտարվեց շատ հաճելի հասկանալի էր բացատրում ամեն ինչը, պարապելու ձևերը, տեխնիկաները և շատ հասկանալի և շատ հաճելի անցավ այդ դասը։ Շատ կարևոր եմ համարում այսպիսի վարպետության դասերը, մանավանդ նման լավ և հետաքրքիր մասնագետների հետ։ Շատ հետաքրքիր է և շատ կարևոր է սա ամեն երեշտի համար։ Թեհրանից եմ, հատուկ եկել եմ այս մեկնարկի ծրագրի համար ու այս անգամ էլ եկել եմ Պասկալ Գոդարի մաստերկլասներին մասնակցելու համար։ Կարծես ևս մեկ երաժիշտ իր օգուտը խորհուրդներն ու գիտելիքները մեզ տվեց, ավելացավ մեր պաշարը։ Այս ամենը մեր մասնագիտական աճի համար շատ կարևոր է։ Մեծանուն դաշնակահար Գոդարը, չթաքցնելով իր հիացմունքը հայ տաղանդաշատ ու շնորհալի երեխաների անսահման հնարավորությունների հարցում, մեծ սիրով ու անսպար էներգիայով աշակերտներին էր փոխանցում իր ձեռք բերած տեխնիկական և մասնագիտական նրբությունները։ Կարճ ժամանակում հասցնելով ամրապնդել նրանց մեջ վարպետության գաղտնիքներ։ Я очень рад быть здесь, в Армении, в Ереване, в консерватории, чтобы слушать очень талантливые дети, пианисты, ученики, студенты здесь, которые играют. Постараюсь им преподавать, дать совет, советовать. Սա մեր առաջին հանդիպումն էր այսօր, դեռ հաջորդ օրն էլ ունենալու ենք երկրորդ դաս և այդուհետև գալահամերգ, իր վարպետաց դասերի ընդհանուր գալահամերգը։ Շատ եմ ունեցել տարբեր վարպետության դասեր, տարբեր մասնագետների կողմից, տարբեր երկրներից, նրանով էլ վարպետության դասերը, որ տարբեր երկրների մասնագետներն են գալիս, այստեղ
իրենց կարծիքներն հայտնում, ինչ որ բաներ ես իրենցից սովորում, ավելի ես լավացնում քո կատարումը։ Я очень удивляюсь, как они уже так молоды, так молодые, уже так талантливые и бриллиантные, и просто играют музыку с душой, обожают музыку, просто открывают глаза, хотят узнать, учить очень быстро, очень много. Это просто прелесть. Տարբեր բաների մասին խոսած, ինչպես որ պիտի օրինակ շատ շնչեմ տարբեր տեղերում, նվագելուց կամ պիտի շատ ավելի լավ լսեմ իմ այդ ինչ որ նվագում եմ։ Վարպետաց դասերը տալիս են շատ ինֆորմացիա եւ օգուտ են շատ տալիս։ Я вижу в глаза у всех здесь, что музыка везде просто. Так что это очень хороший, очень эмоциональный опыт, и надеюсь, что первый раз, но не последний. Կայացած վարպետության դասերի և մեկնարկ տաղանդի զարգացման նպատակային ծրագրի ներդրած աշխատանքի արդյունքը դասերի ավարտին հաջորդող համերգն է, որտեղ յուրաքանչյուր աշակերտ մեծ ոգևորությամբ ցուցադրում է իր ստացած գիտելիքն ու ապացուցում, որ իզուր չեն անցել մասնագետների տրամադրած աշխատանքն ու ժամանակը։ Եվ այս համերգներն էլ ինքնին մեծ ճանապարհ ու հնարավորություններ են բացում դեպի աշխարհի մեծ բեմեր ու անվանի փառատոններ։